Վրաստանի մայրաքաղաքի զանգվածային լրատվամիջոցների և ժուրնալիստիկայի Կովկասյան դպրոցում մասնագիտական հմտություններ են ձեռք բերում վրացի, հայ և ադրբեջանցի ապագա լրագրողները։ Ծրագիրը երկամյա է, Բոլոնյան գործընթացի պահանջներին համապատասխան։ Ուսանողները մեկ տարի մասնակցում են լարված ինտենսիվ դասընթացների, տիրապետում նորագույն մեթոդներով աշխատանքին, պատրաստում տեսանյութեր, իսկ հաջորդ տարի ստաժավորում են անցնում արտասահմանում։ Վրաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ապագա լրագրողները սովորում են միասին, և այդ կապը նրանք պետք է պահպանեն իրենց մասնագիտական գործունեության ընթացքում։ Եվ շատ կարևոր է, որ բոլոր երկրների լրագրողները ունենան լայն մտահորիզոն, որպեսզի հասկանան հարևաններին, օգնեն նյութերով, մեկնաբանություններով, քանի որ մեր ինստիտուտի ուսանողները տարբերվում են մյուս բուհերի ուսանողներից։ Դպրոցի ուսանողների տրամադրության տակ են համակարգչային տեխնիկան, ինտերնետը, գրադարանը, մոնտաժային սարքավորումները։ Դասավանդում են հիմնականում անգլերենով։ Լսարաններում ազատ բանավիճային մթնոլորտ է, դասընթացին ակտիվ մասնակցություն են ունենում նաև ուսանողները։ Մեր ինստիտուտը կարևոր առաքելություն ունի։ Կադրեր ենք պատրաստում դեմոկրատական հասարակության ձևավորման գործընթացին աջակցելու և ընդհանրապես երկրի զարգացմանը նպաստելու համար։ Ժուրնալիստիկան որպես չորրորդ իշխանություն շատ կարևոր դեր ունի երկրի զարգացման համար։ Հենց դա էր ռացիոնալ ուղեգիծը, որով պետք է առաջնորդվեր մեր դպրոցը։ Որոշում կայացվեց, որ կադրեր պատրաստվեն Վրաստանից, Հայաստանից և Ադրբեջանից։ Ամեն տարի 10 վրացի, 5 հայ և 5 ադրբեջանցի շրջանավարտներ ավարտում են ինստիտուտը։ Շրջանավարտները ցանկալի է, բայց ոչ պարտադիր, որ զբաղվեն լրագրողի մասնագիտական գործունեությամբ։ Շրջանավարտների մոտ 60%-ը հետագայում աշխատում է հեռուստաընկերություններում, բիզնեսի, տնտեսության ոլորտում և իրենց երկրների արտաքին գործերի նախարարությունում։ Ամեն տարի դպրոցում կատարվում է նոր ուսանողների ընտրություն, որոնց դասավանդում են 7-ից 8 մասնագետներ տարբեր երկրներից։ Սկզբնական շրջանում մեր դպրոցում դասավանդում էին միայն ամերիկացիները, քանի որ անկախ ժուրնալիստիկան մեր երկրում երիտասարդ էր։ Հետո սկսեցինք վերապատրաստել մեր կադրերին։ Հայ, ադրբեջանցի և վրացի ուսանողները գնացին Միացյալ Նահանգներ, անցան մագիստրատուրայի ծրագիր և վերադարձան մեզ մոտ դասավանդելու, սակայն ամերիկացիները մինչ օրս դասավանդում են, նաև ֆրանսիացիները, անգլիացիները։ Ուսանողները ստանում են նաև կրթաթոշակ Միացյալ Նահանգների դեսպանատան տրամադրած միջոցներից։ Միջազգային այլ կազմակերպություններ լուծում են տեխնիկասարքավորումների հարցը։ Ժուրնալիստիկայի Կովկասյան դպրոցը կապեր ունի ամերիկյան և ֆրանսիական հեռուստաընկերությունների հետ, իսկ նմանատիպ կենտրոնների հետ կատարվում է նաև փորձի փոխանակում։ Դպրոցը համագործակցում է նաև հայաստանյան կազմակերպությունների, այդ թվում Երևանի պետական համալսարանի հետ։ Էդուարդ Մխիթարյան, Գրիգոր Շաղոյան, Gala News Tbilisi։